Գրզոնքը դա փողերդ, գրզոնքը դա փողերդ, սաղ տոշնիա, գրզոնքը դա փողերդ, գրզոնքը դա փողերդ, սա Նիկոլ, գրզոնք ես քսանա տալու, ոտը ջան, նայք մի հատ ոտը ջարդել են, արա ոտը լավ, նայք սկորի մի արա, նայք ոտքը ջարդեցին Նիկոլի վիժվածքները. Նայք Նիկոլի վիժվածքները, որ հայրենիքը ծախեցին, հիմա այսենց հայի արուն են թափելու։ Այսենց։ Ես քան մարդ եմ, որ մեկ տեղ եմ գնում։ Ես դու գիտես։ Ես դու գիտես։ Ես դու գիտես։